կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ Ութամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Այսօր ուղղակի շատ կարճ դիտեցինք Արամեն Պետրի շատ երկար ճանապարհը վիտամին ակումբում։ Շնորհակալություն բոլորին։ Stop, ախպեր, ընկեր, stop, ախպեր։ Արամեն Պետրի անցած ուղին վիտամին ակումբում։ Բատա, ջուր, ջուր բերեք։ Ջուր չունենք, ինչ գնացել եք ստեղ, ոչ ջուր կա, ոչ բան կա։ Արամ եմ Պետրի անցնում։ Արամ։ Արամ քեզ հարցնում են։ Օ, վաո։ Ես այդ բառը չունեմ։ Երաշտում պետք է անջես, դենց դանդաղ մոտենենք իրար։ Ամբողջ բանը որտեղ է։ Հա, սա պատմական իրադարձություն է մեր կյանքում, որովհետև սա ասում եմ հիմա զարմանում եմ դալիցում տանը նստած է, երկու բառով կարամ ասեմ։ Տամոժնի Սայուս, չէ՞։ Արամ Մեն Պետրի, որովհետև Արամ Մեն Պետրի հետ մենք այսօրվա համար քայլել ենք Շատ երկար։ Օրեր, գիշերներ 2006-ից սկսած աշխատել ենք, մտածել ենք, որ կգա մի օր, որ ես կներկայացնեմ։ Որ թվականներ հիշում ես։ Դա երևի թե 2007-ի կեսերն էր, եթե չի դավաճանում ինձ իմ հիշողությունը։ Հիշում ես, չէ՞ ինձ, ով է։ Ինչ ես ասում, Գագ ջան։ Արամ ջան, սրտանց, մեր համար շատ կարևոր է, որովհետև մեր պատիվն է այդ օրը, ու ես էլ իմ ան ես Եվրոպայում ապրող հայրին ես ասում եմ, խնդրում եմ, քվյակ եք այդ օրը Արամի օգտին ու Արամը կարծում կհաղթի։ Շնորհակալ եմ։ Կարեն, գիտես։ Միատել բանկա, ես թալիսման եմ ուզում քեզ տամ, որ վերցրա, այս թալիսմանը ելույթից առաջ նա ձեռքումդ կպահես, Մալթայի մասնակիցը կմոտենա կվերցնի, ավտոյիս մեջ ամորացը։ Այս կորոստի արանքն այն է, ասել եմ արանքն այն տենց բարի ճանապար, եղբայր։ Շնորհակալություն, բայց քանի եկել ենք ստեղ, ոնց որ հավաքվել ենք բոլորս միասին, ինձ թվում է կարելի է մի քիչ վերհիշել մեր անցած ճանապարհը։ Վիտամին ակումբում ճիշտ եմ ասում։ Դա տեսեք ինչ ա բերել։ Աղունիկ չի էլի։ Աղունիկ չի։ Ծոցաջեբ ես բերել։ Ահա։ Սա բերել ենք Վեգասից ենք առել ես ու Արամ Պոյում։ Ինքը այս ակնոցով ելույթ ա ունեցել։ Արել ենք մի հատ համար։ Ուզում եք դուք խոսացեք, ներկայացեք, ես գնամ պատրաստվի։ Դե պատրաստվի։ Օկեյ, ես պատրաստվում եմ։ Ես ինչ անենք արդյոք։ Ես խնդրանք ունեմ։ Հա, քանդիր չէ։ Դու ճանաչում ես մի մարդու, որին ես շատ եմ սիրում։ Էլթոն Ջոնի։ Հա։ Ընդունում եմ իր երգերը։ Խնդրում եմ, ես ագրերը չգիտեմ։ Միջոցերի թարգմանը ես իր հետ երազանքը իրականացնեմ։ Ես այն ժամանակվա նման չգիտեմ, բայց փորձեմ, փորձեմ։
Oh, yeah, that's him. Hi, hi, how are you? Hello, how are you doing? How are you doing? I'm fine. Do you remember me? I used to work at you. Yeah, sure, at your concerts. I used to work with the design. Who's this guy? He's from Armenia. He's my relative. Aspen Borim Barakam. He loves you so much. He's your friend. Hey, hello. Why, yes. He's just honest. He's for you. He's into your songs. He's been waiting for this day for a long time, and yes, he was just wishing to see you. What's your name? Je Yerevanis chem, Kharbertits em. Stegh Yerevani motika 20 km ait problem chi. Yes, kgam khasnem, you boy moment. Karen, he says Karen. Karen, great. Name's Karen. And he wants to sing with you. Uzmas yerkhat, eta mas. Speak English. Do you speak English? Irek aghperenk. Meke dursna, mekne chi psagun nersna. Yes. Բայց ի՞նչ կապ ունի այդ, ի՞նչ կապ ունի, ես հասել եմ մոտս ես, հասկանում ես, մեկ էլ իրան ճշտ են, որ թերթերում, բաներում, ու տարիներով են, 38-ից էլ առաջ, որ գրում էին, ճիշտ է իր այդ կապված. Ինչը? Որ ինքը էլ է, հա. Հարցն եմ անեմ, ի՞նչ անեմ. Չեմ հարցնի, ամոթա. Չէ, հա, լավ, ոնց որ դու շատ մոտի գնա, եթե հետը չգնաց, ուրեմն էլ տենցա։ Yes? Yes, yes. You. You want to sing? Yeah, he wants to sing with you. Which song do you want to sing? Որ երգնես ուզում երգես? Which song? Ha. Which song? Sorry seems to be the hardest word. Yes. Oh, great. Okay. So, sit down here. Elton, can I just leave you guys here? Yeah, yes. Text. Here is a text. Okay. Okay. It's sad, so sad. For who
կորակետը վետա, դիտով էր հարցակար։ Always sends to me, I saw it, seems to me, the hardest one. Sorry seems to be. No. Always seems to me. A sorry seems to be. Սուք ես կարճանցուս բաղացուք ոտ էղեմ, մենք դեր կշտվենք իրայք, հանալի էլ ենք. Եվ հաջորդ համարն եմ ուզում ներկայացնել 2007 թվականի համար, այդ ժամանակ նույնիսկ ես չկայի 32 ատամ ակումբում, բայց իմ պապերը ինձ պատմել էին այս համարի մասին. Այսպիսի մի իրավիճակ, որ մի խումբ ռաբիզ երկիշներ գործ աշխատանք փտրելու նպատակով մեկնել են արտասահման և ընդունվել են բապտիստների երգչախումբ։ Դիմավորեք։ Sisters and brothers, sisters and brothers. Yeah, well, yeah. If you if you think that we'll represent the rabbits, I say yes, because we represent the rabbits. Classic material, jazz, blues, or soul. No way, no way. Because we represent the rabbits. Boom, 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 boom. Yeah. Yeah. For Armenian, now was pity. Khachin, what? Khachin, what? Zakes no. Yeah, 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 yeah
give set up. Afisha. Sirunach perashotim, sirunach perashotim. Are you okay, honey? Ashotika jana ashotika shoti Warter bene partezit Bachur bene machtunit Astrel bene mirkenkit Jan Jan Sirun paral kesamar Jan Voch konune Voch data. Շնորհակալություն հաջորդ համարը, որ ուզում ենք ձեզ ցուցադրել, արել ենք ես եւ Աշոտ Լյուդվիգովիչը ժամանակին, համարը կոչվում է հեռախոսների համար։ Այո, երբ որ տղան գնում էր հեռախոսների խանութ եւ խնդրում էր, որպեսզի նրա հեռախոսի մեջ գցեն երգեր եւ մենք ամեն ինչ անում ենք վերանով։ Մի խոսքով եթե զանգացինք Աշոտին, իսկ Աշոտին, ովքեր չեն ճանաչում հիմա Աշոտին, Աշոտը ունի իր սեփական կլինիկան, ունի իր հիվանդներին, այսինքն ամբողջությամբ արդեն իր մասնակիտության ստատուսով բժիշկ Աշոտ Լյուդվիգովիչ, ծափահարություն է։ Հեռախոսային զրույցը տեղի ունեցավ հետևյալ կերպ. Աշոտ ջան, ուզում ենք անենք հեռախոսների համարը, որից հետո հնչեց այսպեսի պատասխան. Տղեկ, ոնց եք պատկերացնում, դրանից հետո մարդիկ պարկում են, ես ինձ վիրահատում եմ։ Ես չեմ կարա այդպես բան անեմ։ Նախ, որովհետև չեմ կարող ուղղակի, երկրորդը, որովհետև արդեն այն տարիքում չեմ, չգիտեմ, արդեն ստատուսս այն չի եւ այլն եւ այլն։ Աստղերը հարցակվեցին Աշոտ Լյուդվիգովիչի վրա։ Մենք ասացինք լավաշ ջան, սա հեռախոսով խոսելու բան չի, ավելով մենք գանք տեղում քեզ հետ զրուցենք, փորձենք համոզել, եթե համոզես, չէ, չէ։ Մենք գնացինք եւ մեզ հետ վերցեցինք թաքնված տեսախցիկ։ Ուշադրություն էկրանին։ Զանգել էինք, ասել էինք, որ ինքդեր մասնակցի, շատ ուրախացավ, շատ ուրախացավ, ասում է, «Էսիշ լավ բան եք մտածե» ու մերժեց։ Խոսքը ասացինք, որ հասցե փոխելու մեջ ավելակնք տեղում խոսանք հասկանանք, որ այդ ներս թաքնված ներս ախացիկ ենք։ Էսիշ է մի տեսենյակում կդնենք, դենանք ինքը հանգած ժամը հայտարակ ենք անում։ Դա։ Ձեզ դուք։ Ահա մի բժիշկ է ցույցը։ Մտեք, մտեք։ Ես իսկականից կուզեի, եթե մի հատ բան, բայց
Համ չեմ կարա լուրջ։ Չես կարա, այսինքն չես կարա, դե չեմ կարա համ ֆիլ, պրոստ չեմ կարա, եթե ձեն շատ լավ նասնի, անում լավ նասնի, սենց ասի։ Ձեն մարքը մորացածանի մարքը, ասի 7 տարի անցել է, 7 տարի հաստատ անցել է։ Համ հետա, հետա պրոբլեմ, որ իսկական ես դենս չէի որ արդեն մոտ երկու ասենք, դեն ձեն են հանել, որ կմտածեմ ուրախ տղայց ինչ էր ուրախ բժիշկից դնում վատ բան կա այսինքն մեկը հնաց վատ բան էլ չես անում լավ բան ես անում ինչ էր բայց ախր սաղ չեն են նույն ձեր չեմ մտածում իսկական ցանցը լիվաների մեջ շատ եմ մտածել մարդ ով որ հետո տեսել է ինչ որ YouTube-ով բան տեսել է որ նոներներ բան խնդալու ինչ որ բաներ եմ արել կամ երկ բան ու դից ասել որ նախորդ տեսածն է չէի այսինքն Իրոք եք մարդը որոշման վրա կազմել եթե տեսնա։ Սիրուք հետո դժվար։ Հələ մենք էլ ուզում ենք մի բան ասել։ Այդ հայ մաշտուցի 3-4 հատ բան անդեղ եք դա ոնց է դա բանը ինչ են։ Հեշ բաները կանենք են։ Սոնանան սոնանան։ Այդ չի դեռ ես ասում։ Just go on.
Մարտիրոսևիչ։ Հակարծում եմ տենց հեստ է շնորցնելու։ Աշելյունի մի շնորհակալություն։ Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ և ուրախ լինեք, պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին և վայելեք երեկոն, դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից, Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիք։ Շնորհակալություն, կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին, Նորույթ Ֆասնետի կողմից։ Այսուհետ կարող եք ունենալ ցանկացած երկրի վիրտուալ հեռախոսահամարներ գտնվելով Հայաստանում։ Իսկ իմանալու համար, թե դա ձեր ինչինը պետք, զանգահարեք 54 73 20, Ֆասնետ կապի լավագույն ուղի։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Շնորհակալություն, քանի որ այսօր հավաքվել են Արամի հարազատները, մոտիկները և ընկերները, մենք չենք կարող չհրավիրել մեր ընկերներից ամենա գեղեցիկին, ինքը մի քիչ ուշանում է, բայց հուսով ենք կհասնի, միջով դուք սկսեք, գնացինք։ Բայ, պրիվետ։ Իվետ, ոնց ես, կներես, որ մի քիչ ուշացա։ Դու ինձ կներես, որ ուշացար։ Հա, մի քիչ խառն եմ։ Ստենք։ Նստի, շլավա որ եկար։ Ինձ կանչել է իր ստեղ, որ ինչ-որ բան էր, չէ ասելու։ Կարող է ինչ-որ մի բան պատվիրենք սկզբից, հա, կարող է ինչ-որ բան, հա, ավիցանց, այսը, մատուցանց, այսը, Բարևորձ ես, ինչ կոզում։ Բարևորձ ես, ինձ մի հատ Հենեսի Իքսո։ Հենեսի Իքսո։ Այո։ Հենեսի Իքսո վերնա։ Դու տամբլ այս կլող չեք։ Նայի, եշի, սորի կզը տիպ պենա, չէ ես նա չի ծիլնի ուրա։ Ինձ այն ջուկալ ինչ եմ ասում։ Կարոշի կան պիրմը մեր դանաս մուխոյի տանձին ավաղա։ Կամ էլ պերը, զամլի գենադի թոթին առավը։ Իմ արև կո արև մի ստականի ես տամ, հենի նիս պիշ չորտում այն։ Սկարցա, դու ինձ լիսի, դուք ինչ կոզում։ Ես ջուր։ Հա։ Վայ հասում ջուր կներեք։ Ես ջուր, ջուր։ Վածիչկի լի։ Վածիչնի, հա։ Նա։ Ջուր զարմանալի է, չէ։ Համ խարաբաղցի, համ էլ ավիցանդ։ Սստրիչկա, սա մասկիրովկա է, սկաց, հա։ Լավ, ամեն դեպքում ասեմ, ես կեզ հրավիրել եմ այստեղ, որպեսի ասեմ, որ ես կեզ… Ես իրականում դեր դպրոցական տարիքից դու հիշում ես, ես անընդհատ ուզում էի նստել քո կողքը, ես այն ժամանակի մեջ այդ խիզախությունը չունեի, բայց հիմա ես գտել եմ իմ մեջ այդ ուժը և ուզում եմ ասել, որ ես… Երբ որ տղան աղջկան հրավիրում ասենց մեր չնաշխարիկ վայր, դա նշանակում է, որ ինք իրան ուզում է… Չերը մտքի ստելը կտրվավ… Արի, վեր կենանք պարենք, լավ երաշտությունը համել ականջիտ կասեմ ինչ, որ ուզում եմ ասեմ… Մի ռոպեսում կես վերցնեմ… Какая очередь была грех, когда не дались на запретку, а я кричу, кричу шнырям, а где моя детка, а телегрейка, ЗК? Լավ, մի խոսքով ես կեզ… Ես կեզ… Я люблю тебя… Я люблю тебя…
Հա, բայց ես անգլերեն չեմ հասկանում։ Բայց էդ իմ ասած ընդամենը նշանակում էր, որ ես... Ամյոջ, դիոջ, գոր ասեմ իմ ամայ։ Կներես, ես պիտի գնամ, կներես, սպասվեր կսի դուս այդ տաղա։ Չէ կողի այդ տաղա։ Բարև ձեզ, տեսնում եմ տխոր նստած եք, ասցի մոտենա մի քիչ խոսեմ, մի գուցե տրամադությունը բարձրանա, կարելի է։ Իհարկե։ Շատ հաճելի է ձեր կողքին նստել, մանավանդ գեղեցկու կողքին։ Շնորհակալություն։ Շատ գեղեցիկ աղջիկ եք դուք։ Մի հարց ունեմ ձեզ, ուղղակի եթե դժվար չի պատասխանեք իմ այդ հարցին, որից հետո ես կկորչեմ ուղղակի ձեր կյանքից։ Դուք համատում եք, որ գոյություն ունի սեր առաջին հայացքից։ Դե եսի, ուտենց, չգիտեմ։ Հա, թե չէ։ Եսի։ Նամ, ես ես ամեն դեպքում խիզախ կգտնվեմ և կասեմ այդ նախադասությունը, ես ձեզ շատ I'm gonna believe you, baby. What I'm gonna believe. Զարա Արամ է Պետրին, շարի կանդուն չէ պաչէ Զարույի Հաջան Արամ է Պետրին, Զարա Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ նախ ընկերներիցս, որ այսօր այս գեղեցիկ առիթը դարձրեցին մեզ համար մեծ տոն, ինձ համար Արամ ջան, չգիտեմ ում համար ինչպես, ինձ համար սպասելի էր, որ պիտի գնաս մի օր, մի բարի օր դու պիտի գնայր, որովհետև... Ես սպասում էի, պաստորեն իմ սպասումներ արդարացան, ես քեզ ինչ պիտի մաղթեմ, իմ լավ ընկեր, աստված քեզ հետ, քեզ բոլորը շատ սիրում են, այդքան ճաշակով ու լավ հաջող երկ արդեն Հայաստանում դու հաղթել ես, հայրին հաղթել ասեք, որ դժվար գործա։ Դու արդեն Հայաստանում հաղթել ես, ամեն դեպքում մենք քո հետ ենք, թող մեր այս բոլոր պոզիտիվ էներգիան, այս էմոցիաները քեզ օգնեն, որ լավ ելույթ ունենաս։ Շնորհակալ եմ, Զար ջան, Զարա! Շնորհակալություն։ Շուրջ 7-8 տարի է ինձ անվանում են Արամ Մպետրի։ Ինչ շատ են հարցրել լրագրողները, ինչու Մպետրի։ Ինձ ասել են Լպետրի, ինձ ասել են Պետրի։ Ես ուզում եմ բեմ հրավիրել այն մարդուն, ով կնքել է այդ մականունը ու ինձ գցել կրակը։ Վահագն Գրիգորյան! Բարի երեկո, սիրելի հանդիսատես, բարի երեկո, սիրելի ռուստադիտող, բարի երեկո։ Բացատրի ինձ ինչի կրակը գցեցիր։ Կրակն եմ գցել ասում։ Մպետրի բարի անվանումը ուղղակի։ Ես չեմ կարողանում բացատրել, հիմա եվրոպացիներ են գալու, ավստրացիներ, անգլացիներ, ինչի Մպետրի։ Խնդրում եմ անգլերեն բացատրի, ոնց ասեմ ես իրանց։ You know, because Mp3, Vahag Grigorian is a one day, yes, and me, այսենց, այս ոնց այս ամեն ինչը լինել։ Ինչ էիր պատկերացնում ասեի, աշուղ, աշուղ Արամ, երկասած Արամ, բլբուլ, բլբուլ։ Ես ասեմ մոտարպես ոնց էղի, ես իրոք չեմ իմացել, որ իմականը դրել են, այստեղից Վահագն Գրիգորյանը, ես նստած էի դալիճում, այն ժամանակ բեմից էինք, դալիճից էինք գուզգայիս, ասեց, իսկ հիմա դիմավոր եք, Արամ, մի քիչ պաուզա տվեց, մտածում էր այսինքն ինչ ասել, ասեց, Մպետրի! Իրականում Մպետրին եղել եմ ես, Վահագ Մպետրի պետք ալիներ, բայց ես հանեցի տվեցի քեզ, հասկանում ես, ես կարող էի լինել Մպետրի ու այսօր ես գնայի Եվրոտեսիլ, որովհետև ես էլ եմ սիրում Մակդոնալդս, ես էլ շուտվանից մետրո չեմ նստել, թազաշոր կբերեի ինձ։ Ամենավատ տարբերակը, որ երբ որ ռուսերեն կարդան, ինչ աշխատում ձեր մոտ։ Նորմալ է։ Կարող է Իրաննա, դուր։ Ինքը միշտ հարցնում է նորմալ է։ Ա, նորմալ։
MP3-ի ամենավատ տարբերակը ես ասում եմ, երբ որ մարդիկ լրիվ ռուսերեն միջև վերջ են կարդում ու լավ չի հնչում, Արամ Մրզը երեքն էլ հետը. Եղել են հումորներ, որոնք արդեն MP3 բայը, բայ MP4 դառնալու չի։ Այս են հումորներ շատ։ Ամենա MP5-ը ոնց է խոսքը երեխայի մասին իրական։ Լավ, քանի որ այս ես նրանք տղաներին պատրաստեմ, պատրաստի տղաներին, տակացում նրանց, այո։ Լավ։ Մենք ներկայացնենք, այո, մի հրաշալի համար MP3 ֆորմատով ենք ներկայացնում, հիմա արդեն բավականին ակտուալ է դարձել audiobook կոչված, չէ, որ կարող ես գիշերը պարկել, լսել ցանկացած բան, այն ինչ որ գրել են ժամանակին։ Սիրով ներկայացնենք այդ համարը, խոսքը Կարմիր գլխարկի մասին է, հաստատ տեսել եք։ Այո։ Սղեր, եկեք, ովքեր են եղել հեքիաթում։ Կարմիր գլխարկ։ Բարև, սիրելի փոքրիկ, այս հեքիաթը սկիզբ է առնում հեռու ռուսական մի անտառից։ Անտառ, որտեղ պարկաչում են ջրերը, բացատում թռչկոտում են նապաստակները, և մեկն մերտ լսվում է կկվի ձայնը։ Հենց այս հիասքանչ ու գողտրիկ անտառում է գտնվում Կարմիր գլխարկի խրճիթը։ Հանկարծ լսվեց դռան թակոց։ Այսով է։ Զարմացավ Կարմիր գլխարկը, բայց դռան թակոցները շարունակվեցին։ Գնամ տեսնեմ, թե ով է։ Դուրը բացվեց և ներս մտավ Կարմիր գլխարկի մայրիկը։ Կարմիր գլխարկի մայրիկը, ի դեպ սա հայույանք չէ, բարկացած էր նրա վրա։ Կարմիր գլխարկ, դու գիտես, թե ինչ պետք է անես։ Այո, մայրիկ, ես հենց հիմա կգնամ կվերցնեմ կարկանդակները և կգնամ տատիկի տուն։ Ասաց Կարմիր գլխարկը և մտավ իր սենյակ։ Ես կհագնեմ իմ սպիտակ կոշիկները, դեղիս գստը և Կարմիր գլխարկը։ Որոշում էր նա։ Կիրակները հորիզոնն էլ կարծես թե ավարտվել է։ Հիասթափեց Կարմիր գլխարկը և անջատեց հեռուստացույցը։ Նա դուրս եկավ տանից և ընկավ ճանապար։ Пополю с тобой, не сердето пиздой, ветер бегает не земной, не земной. Пополю с тобой, не пиздой, не пиздой, пополю с тобой, не пиздой, не пиздой. Чана парень на антипец, цуртат арчин. Пополю со мной, не сердето пиздой, ветером играет не земной, не со мной. Բարև ծուր թատարչ։ Բարև ծուր ոտ աղջիկ։ Հաջող, հա ծուր թատարչ։ Հաջող, արդեն ծուր մեջ կաղջիկ։ Կարմիր գլխարկը շարունակեց ճանապարհը և հանդիպեց շատ արագ ընթացող ջիպի։ Խաչին մո Այս ինչ էր։ Գետնից բարձրանալով և շորերը թափ տալով զարմացավ Կարմիր գլխարկը ու թոփել տալով շարունակեց ճանապարհը։ Նրա վտանգավոր ճամփան վերևից զսկում էր արծիվը։ Քանի որ մեր հեքիաթը ժամանակակից է, Կարմիր գլխարկը ճանապարհին մտավ դիսկոտեկ։ What I was supposed to do After all that we've been through When everything goes right or wrong Now that the love is gone Love is gone
ունի մերեկյատի հետ նա դուրս եկավ դիսկոտեկից և պակեց դուրը Վախեցավ կարմիր գլխարկը, իսկ լրության մեջ Քամին անտառի մյուս ծայրից բերում էր հեռավոր շան հաչոցը։ Մեկակ ընթարթում ամեն բան սկսվեց փոխվել։ Անտառը կարծես սկսեց խոսել։ Ոչ կարմիր գլխարկ, գելը։ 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 Բարև չվիխ։ Ես ուշ կեշտաս։ Կեշտամ տադենցը ստուն, Եվրավիժն, կյան։ Եվ այդ ինչ կտանի սորա։ Ասոնք բան է հեջ, տենց բեր, կաշկան դակներ նշտը։ Այսից հետև նիպանյատ կոխեց։ Ինչ կարկան դակներ է որա։ Կարկան դակներ եմ, որ տխել եմ այրիքը, զորպսի տանեմ ասնեմ տանի։ Լավ էլ է վարկյան եմ թարգա։ Սպես կարջ յուպքով խսկվել ես մեր անդար։ Կարջ, կարջ, չես ուզեմ մի 15 րոպե ոդըդ կաղկցես։ Ինչի համար կել, ճան։ Դե խոսքի։ Մետ պակ ետ զանգուլակտի է։ Դու ավելի լավ է ինձ կարս ճանապարն ասա, ոնց գնամ հասնեմ տատիկին։ Ահա դե տենց ասա, ուր մսից ուղի գնում ես, աչի վրա դրիմուչի լես կա։ Է դրիմուչի լեսից մի։ Գելը խապեց կարմիր գլխարկին և ուարկեց նրան երկար ճանապարով։ Քանի որ մեր հեքիաթի ժամանակը սահմանափակ է, այսուհետ ես կարմիր գլխարկին կանվանեմ կարջ, ուղակի ԿԳ։ Ըստ գելի ցույց տված ճանապարհի ԿԳ-ն հասավ Հնդկաստան։ Ay, no, este de España. ¡Venga, la chela! ¡Mi fantasía! Ay, no, este de Kagan Hasaf, Mongolia. Es Gela Aitantaskum, Shtapumer Yevnestazdi. Այնուհետև մետրո։ Այո, ձեր կողած է քաշերի ծիրում։ Այնուհետև Իգնատիր։ Ես ջենտլմեն ֆլայթս քոյնտը դա 30 կիլոմետր ավտո դեսերտիկի ատ ալկոհոլիկ բիվերեջ։ Եվ ասավ տատիկի տուն։ Ես եմ սիրտ։ Ova! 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 Kya da heri kanavagi es, asmem ova var. Asmem yesem zirt. Aaa, Conchita, da tu yes. Bacez durre yev zarmankis kar katrets. Vay, gel, esu chese, gel, ara. Ես կեզ պրամոյ ասեմ, ես եկել եմ, որ կեզ ուտեմ։ Իսկ ալտերնացիվ տարբերակներ չկան ուծելու այս կոնֆլիկտը։ Մի հատ տարբերակ կառաջարկեցի թոռնիկիդ, ինքը ճամը ձայնվավ, բայց դու կարող էլի։ Մերը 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 մերը
Mișo Apazanța. Amazonem. Amazonem skira. Айно это в геле меня цахец, у всё же керав татикин. Եվ կրկին լսվեց դռան թակոց։ Ֆուլ հարա, ֆուլը։ Ջջջ, ջջջ։ Ու վարա։ Ֆուլը հարա չլալալ։ Քել։ Գգ։ Պաուրա տատիկը։ Beautiful woman that I loved. I loved her so much, when I ran kissed her, my tears used to fall down. And every time... Shut up, shut up, shut up! Marsvelov, gorumer tatika. Shut up, bitch. And I really, every time that I kissed her, I couldn't help my tears falling down, because I really loved her, you know? Չարենց, ապես ես մոմենտ առաջ անցելի խեղթվում եմ, իրող ապես մի վարկանելի խխխջիս չինս, դե որտև սիրել եմ ապես, իրող սիրել եմ առաջ անցելի։ Մի խոսքով գելը ուտում է նաև Կարմիր գլխարկին, բայց մինչև այդ Կարմիր գլխարկը հասնում է զանգել 911. Շրջապապատ մեծ ես ոտիկ ջրից և սավակից, հաղթելու տեղ չունես, որ զարև, հաշում ենք իկը հետ որ տատիկին և կարմի գլխարկինը։ Եթե ուզում եք կարմի գլխարկին ու տատիկին հետան, ուրեմն մատ տվեք, որ հետան։ Ապշի խնդալու էր, բայց թե արդեն շատ լուրջ իրավիճակա, հաշում եմ հինգը, եթե չտաս տատիկին և կարմի գլխարկին մեր ստայպերները կսկսեն կրակել կո ուղությամբը։ Ամեն բան ավարտվեց, ամեն բան հոդս ծնդեց, ամեն ինչ հավասարվեց հողին, ամեն ինչ փոշիացավ այնպես, ասես ոչինչ չէր էլ եղել, և միայն հեռվում լսվում էր. Տարչ և իսպանացի Վահագն Գրիգորյան։ Կարմիր գլխարկ դիսկոտեկայի մեջի երկող և երկրատեսիլ գնացող տղա Արամեն Պետրի։ Արցիվ և տատի Վաչե Թովմասյան։ Գել և գիտար Գարիկ Պապոյան։ Շուն և այլ անորմալ ձայներ Արման Խաչատրյան։ Տեքստը կարդաց, մեջներիցս կարդալ իմացողը,
Ակարդիոն եւ էքս-պրոդյուսեր Կարեն Բաբաջանյան. Բոլորին հրավիրում ենք մասնակիցներից բեմ, բոլորին բեմ, տղաներին, ոնքեր կան, Սառա, Արման, Արմաններ, Աշոտ, բոլորը բեմ, Աշոտ Նուդրիկովիչ. Երկնակի, երակի, ցանկանում ենք հաղթանակ, միայն հաղթանակ, Արանջա. Շնորհակալություն սիրելի հյուրեր, շնորհակալություն սիրելի հյուրեր, շնորհակալություն մեր տան անդամներ, շնորհակալություն բոլորին, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից.